Շոյգուն հաստատած տեղեկությունը Բաքուն եւ Անկարան գրոհայիններին տեղափոխում են ՌԴ Ուկրաինայի դեմ կռվելու համար։ Հսկայական թվով կամավորներ տարբեր երկրներից ցանկանում են գալ մասնակցել ազատագրական շարժմանը, ԴԺՀ-ում եւ ԼԺՀ-ում ամենամեծ թվով դիմումները եկել են մերձավոր արևելքի երկրներից ավելի քան 16,000 մարդ։ Այդ խնդրանքներին պետք է ընդառաջել, ասել է ՌԴ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Մենք հսկայական թվով դիմումներ ենք Ալեքս Տեքստիլը զրկվեց մաքսային արտոնությունից։ Կառավարությունը որոշել է գործարար Սամվել Ալեքսանյանին պատկանող Ալեքս Տեքստիլ ընկերությանը տրամադրվող մաքսային արտոնությունը դադարեցնել։ Այս մասին որոշման նախագիծը ներառված է կառավարության նիստի այսօրվա օրակարգում որպես չզեկուցվող։ Նշված ընկերությունը արտոնությունից զրկվում է, քանի որ ինչպես որոշման հիմնավորման մեջ է նշված, Ալեքս Տեքստիլ ՍՊ ընկերությանը տրամադրվել է մաքսատուրքից ազատման արտոնություն զուգագուլպաների արտադրության համար։ Ընկերությունը գրություն է ներկայացրել, որ ներկայումս չի կարողանում օգտվել վերոնշյալ արտոնությունից, քանի որ այդ գործունեության համար նախատեսված տարածքի շինարարական աշխատանքները դեռևս չեն ավարտվել եւ ավարտի ժամկետը հայտնի չէ։ Ըստ այդմ էլ կառավարությունը ուժը կորցրած ճանաչեց 2021 թվականի հուլիսի 1-ի գերակա ոլորտում իրականացած ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող տեխնոլոգիական սարքավորումները, դրանց բաղկացուցիչ ու համալրող մասերը, հումքը եւ կամ նյութերը ներմուծման մաքսատուրքից ազատելու արտոնությունից օգտվելու համար, Ալեքս Տեքստիլ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից ներկայացված հայտը բավարարելու եւ արտոնությունը կիրառելու մասին համար 10.09 գից ավորոշումը։ Ռուսաստանը ներխուժեց Ուկրաինա, կրակոցներ, պայթյուններ մայրաքաղաքում եւ այլուր։ Այսօր վաղ առավոտյան արևմտյան լրատվական գործակալությունների հաղորդագրություններում ասվում է, բազմաթիվ քաղաքներ ենթարկվել են հարձակման և որ ցամաքային ուժերը Ուկրաինայ են մտնում Ռուսաստանի և Բելարուսի տարբեր դիրքերից։ CNN-ի ուղիղ եթերում երևում են պայթյուններ մայրաքաղաք Կիևի մի քանի շրջաններում։ Reuters-ը վկայակոչել է, միականատեսի ասելով, որ պայթյուններ են լսվել Կիևում, Կիևի Բորիսպոլ գլխավոր օդանավակայանի մոտ կրակոցներ են օպերացիայի մասին, Ռուսաստանի նախագահի հայտարարությունից հետո հայտնում է Ինտերֆաքս գործակալությունը, հղում անելով տեղական լրատվամիջոցներին, վիրավորների կամ զոհերի մասին տեղեկություններ դեռևս հստակ չկա, սակայն Ուկրաինայի ՆԳՆ ներկայացուցիչն ասել է, որ լայնամասշտաբ ներխուժում է սկսվել, որից վաղուց վախենում էին։ ԱՄՆ Սենատը բանաձև է ընդունել ի պաշտպանություն Ուկրաինայի։ ԱՄՆ Սենատը փետրվարի 17-ին միաձայն կողմ է քվյարկել անկախ Ուկրաինային վճռական աջակցության եւ ռուսական ռազմական ագրեսիայի դատապարտման օկտին, հայտնում է Associated Press-ը։ Նշվում է, որ այս բանաձևն օրենքի ուժ չունի, սակայն պաշտոնապես հայտարարում է ԱՄՆ-ի անսասան աջակցությունն ապահով ժողովրդավարական եւ անկախ Ուկրաինային եւ դատապարտում է ռուսական ռազմական կուտակումները Ուկրաինայի հետ սահմանին։ Քվյարկությունն անցել է միաձայն առանց առարկությունների կամ պաշտոնական անվանական կոչերի։ Սենատը միասնական է Ուկրաինայի անկախությանն ու ինքնիշխանությանն աջակցելու հարցում, ասում է Օհայո նահանգից սենատոր Ռոբ Պորտմանը։ Նշվում է, որ բանաձևը կոչի անում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին ստիպել ԱՄՆ կառավարությանը սպառել բոլոր հասանելի գործիքները Ռուսաստանին զգալի ծախսեր պարտադրելու և Եվրոպայում խաղաղությունը վերականգնելու համար։ Ամբողջ շաբաթվա ընթացքում սենատորները փորձում են արձագանքել տարածաշրջանում աջող լարվածությանը, նրանցից շատերը ձգտում են ավելի հեռուն գնալ, պատժամիջոցներ սահմանելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի դեմ, սակայն դիվանագիտական ջանքերի ֆոնին սենատորները ձեռնպահ մնացին պատժամիջոցներ ձեռնարկելուց հենվելով Սպիտակտան ռազմավարության վրա։ 2021 թվականի երկրորդ կեսին Ռուսաստանը ղրիմում եւ Ուկրաինայի հետ սահմանին տեղակայել է ավելի քան 100,000 զինծառայողների, պատճառաբանելով ռազմական զորավարժություններով։ Սակայն արևմտյան երկրների առաջնորդները մտահոգություն ունեն, որ Մոսկվան պատրաստվում է պատերազմի, Կրեմլը մերժում է Ուկրաինա ներխուժելու մտադրություններն ու արևմուտքին մեղադրում Կիևին զինելու եւ ռուսական սահմանին զորավարժություններ անելու մեջ։ Հունվարին տեղի ունեցած երկկողմ բանակցություններն արդյունք չեն տվել, արևմտյան երկրությունները Ռուսաստանին կոչ են անում Ուկրաինայի հետ սահմանից հետ քաշել զորքերը եւ սպառնում են աննախադեպ կոշտ պատժամիջոցներով։ Ի պատասխան Ռուսաստանը 2021 թվականի դեկտեմբերին անվտանգության երաշխիքների խնդրով պայմանագրերի նախագծերը ներկայացրել ԱՄՆ-ին եւ ՆԱՏՕ-ին, դրանից հետո տեղի են ունեցել բանակցություններ, որոնք նույնպես նշանակալից արդյունք չեն ապահովել։ Միացյալ Նահանգները եւ ՆԱՏՕ-ն Ռուսաստանին փոխանցել են այդ երաշխիքների շուրջ պատասխաններ, որոնք Մոսկվան բացասական է գնահատել։ Ռուսաստանի առանցքային պահանջներից մեկն այն է, որ Ուկրաինան եւ Վրաստանը երբևէ չմիանան ՆԱՏՕ-ին։ Մինչդեռ ըստ ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի Ռուսաստանին ՆԱՏՕ-ի ընդլայնման հարցերին միջամտելու իրավունք վերապահված չէ։ Բաքուն մերժում է Մինսկի խումբը, Ֆրանսիան մտածել է այլ ձևաչափ, Երևանը պետք է շահագրգռված լինի, որ այն հաջողի։
Ազատություն ռադիոկայանը որոշ մանրամասները հրապարակել Հայաստանի, Ադրբեջանի, Ֆրանսիայի առաջնորդների եւ Եվրոպական խորհրդի նախագահի միջև կայացած տեսակոնֆերանսից։ Զրույցի ընթացքում Շարլ Միշելն ու Էմանուել Մակրոնը վերահաստատել են իրենց լիակատար հանձնառությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարվածության նվազեցման ուղղված ջանքերին։ Լրատվամիջոցին հայտնել է Բրյուսելի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը, հավելելով, որ Եվրամիությունը մնում է հավատարիմ շարունակելու աշխատանքը բոլոր կողմերի հետ կայուն բարգավաճ եւ անվտանգ հարավային Կովկաս կառուցելու ուղղությամբ։ Անդրադառնալով զրույցի բովանդակությանը, եվրոպացի դիվանագետը նշել է, որ ղեկավարները հիմնվել են այն առաջընթացի վրա, որ արձանագրվել է դեկտեմբերին Բրյուսելում կայացած հանդիպումից հետո, մասնավորապես գերիների վերջին ազատ արձակման անհետ գործնային գտնելու շուրջ համատեղ ջանքերի, ինչպես նաև երկաթուղու առաջիկա վերագործարկման վրա։ Նշվում է, որ կողմերը քննարկել են տարբեր ոլորտներ, որտեղ Եվրամիությունը կարող է օգնություն տրամադրել։ Բրյուսելը մասնավորապես առաջարկում է աջակցություն մարդասիրական ջանքերին բոլոր ձերբակալվածներին առագորեն ազատ արձակելու և անհետ գործածների ճակատագիրը պարզելու ուղղությամբ, ինչպես նաև օգնություն ականաձերծման աշխատանքներին փորձագիտական խորհրդատվության, ֆինանսական աջակցության և հավելյալ միջոցներ ներգրավելու միջոցով։ Բացի այդ, Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնում խորհրդատվության աջակցություն տրամադրել հաղորդակցության միջոցների կառուցման և դրանց աջակցելու համար, միաժամանակ ընդգծում, որ դրանք պետք է լիարժեքորեն հարգեն երկու երկրների ինքնիշխանությունը, առաջարկում է նաև տեխնիկական աջակցություն նպաստելու, որ հավելյալ տեսանելի քայլեր կատարվեն տեղում լարվածությունը թույլատրելու ուղղությամբ սահմանի դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացի համատեքստում։ Երևանի մամուլի ակումբի նախագահ քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանի կարծիքով վերնշված ֆորմատը որոշակիորեն փոխարինում է Մինսկի խմբին, քանի որ Մինսկի խմբի մանդատն այսօր մերժվում է Բաքվի կողմից, համանախագահները փորձում են գտնել դրա այլ ընտրանքը, քանի որ այդ մանդատով ոչ թված չէ, ավելի ճկուն կարող է լինել հարցադրումների և քննարկումների բովանդակության առումով։ Այդ ուղղությամբ իր ջանքերն է գործադրում Ռուսաստանը, ԱՄՆ-ն կարծես թե առայժմ որևէ բան չի առաջարկում, բայց Ֆրանսիան վերջին ժամանակահատվածում շատ ակտիվ է, և այդ ակտիվությունը նկատելի էր 2020 թվականի հուլիսյան դեպքերից, այնպես որ այստեղ Ֆրանսիայի նախաձեռնությունը և իր կողմից Եվրամիության հեղինակությունն օգտագործելը պայմանավորված է նրանով, որ Մինսկի խմբի գործունեության ժամանակավոր կամ վերջնական սառեցման պայմաններում ինքը կարողանա հարցերը դնել այլ ձևաչափերում, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ Նավասարդյանի, այն նույն հարցերը, որ պետք է քննարկեր Մինսկի խումբը, սահմանների ճշգրտումը, հաղորդակցությունների բացումը, Արցախը հայության ապագան քննարկման առարկա կդառնան այս մի ձևաչափում։ Դիտարկմանը թեփաստորեն Ռուսաստանը դուրս է մնում այդ ձևաչափից, և արդյոք դա հետագայի համար խնդրահարույց չի լինի։ Մեր զրուցակիցը պատասխանեց, Ռուսաստանի բացակայությունը շատ հստակ պատճառներ ունի, Ռուսաստանը համարում է, որ իր շահերի հետ կապված հարցերը ինքը լուծում է այլ ձևաչափերով, և այնտեղի օրակարգը կարող է և տարբերվել այս օրակարգից։ Բնականաբար ձևաչափերի միջև վաղ թե ուշ լինելու է ակնհայտ մրցակցություն, առայժմ այդ մրցակցությունը չկա, որովհետև Ռուսաստանն իր ազդեցությամբ և կշռով ունի բացահայտ առավելություն, բայց հաշվի առնելով, որ և Հայաստանը, և Ադրբեջանը ունեն Ռուսաստանից անկախ հետաքրքրություններ Եվրամիության և Եվրամիության անդամ երկրների հետ փոխգործակցության առումով, ամեն դեպքում մասնակցելու են և չեն մերժելու նաև այս այլընտրանքային ձևաչափը։ Բորիս Նավասարդյանի խոսքերով, բովանդակության և օրակարգի առումով այս ձևաչափն ունի որոշակի առավելություններ, քանի որ ռուսական կողմի ներգրավվածությունը հիմնականում հենվում է Ռուսաստանի նեղ պետական շահերի վրա, այստեղ բացի Եվրամիության և Ֆրանսիայի շահերից մեծ նշանակություն է տրվում նաև տարածաշրջանում կայունություն և խաղաղություն հաստատելուն, այստեղ Հայաստանի և Ադրբեջանի շահերի համադրման խնդիրն ավելի լավ լուծում կարող է գտնել, և դրանով կարևոր է այս ձևաչափը։ Երևանը պետք է շահագրգռված լինի, որ այն հաջողի եզրափակեցնա։